Շարունակելով երիտասարդների միջազգային օրը մեծ շուկով նշելու գեղեցիկ ավանդույթը, սկսած 2015 թվականից Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը արդեն 4-րդ տարին անընդմեջ Գյումրիում իրականացնում է տարաբնույթ հանրային միջոցառումներ։ թվականը ևս բացառություն չեղավ։ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի, Սալտո արևելյան Եվրոպա և Կովկաս ռեսուրսային կենտրոնի Արմիվենց ոչ ֆորմալ խմբի հետ համատեղ հանդես եկավ մեծամասշտաբ հանրային միջոցառումների իրականացման նախաձեռնությամբ, օգոստոսի 11-ը Գյումրիում վերացելով իսկական տոնախմբության։ Միջոցառումների կազմակերպման և իրականացման համար հավաքագրվեց 150 կամավոր, ովքեր աշխատանքային թիմի հետ ջանք ու եռանդ չխնայեցին համատեղ ուժերով միջոցառումները կյանքի կոչելու և իրենց իսկ օրը տոնի վերացելու համար։ Միջոցառումների մեկնարկը տրվեց օգոստոսի 10-ին կազմակերպված մամուլի ասուլիսով, որի ընթացքում մեդիա ոլորտի ներկայացուցիչներին ներկայացվեց երիտասարդների միջազգային օրվան նվիրված միջոցառումների ցանկը, ինչպես նաև խոսվեց այս տարվա համար ընտրված խորագրերի մասին։ Օգոստոսի 11-ին միջոցառումները մեկնարկեցին երիտասարդների միջազգային օրվա շրջանակներում Գյումրիում հյուրընկալված Եվրամիության կրթական համակարգի զարգացման հիմնադրամի, Սալտո արևելյան Եվրոպա և Կովկաս ռեսուրսային կենտրոնի պատվիրակության ու Գյումրու համայնքապետ Սամվել Բալասանյանի հետ տեղի ունեցած ճանաչողական և գործընկերության հաստատման հանդիպմամբ։ Հանդիպման ընթացքում խոսվեց երիտասարդական միջազգային համագործակցության և Գյումրիում երիտասարդական ծրագրերի իրականացման կարևորության մասին։ Կողմերը պատրաստակամություն հայտնեցին համագործակցելու ինչպես տեղ այնպես էլ միջազգային ծրագրերի շուրջ։ Պաշտոնական հանդիպմանն անմիջապես հաջորդեցին հանրային միջոցառումները, որոնց մեկնարկն ազդարարվեց Շառլ Ազնավուրի անվան հրապարակից մինչև Թատերական հրապարակ ընթացող քայլերթով և հեծանվայրթով, որն ուղեկցվեց երաժշտությամբ և տոնական տրամադրությամբ։ Քայլերթին և հեծանվայրթին միացել էին տարբեր կառույցների ներկայացուցիչներ, ինչպես Գյումրից, այնպես էլ Հայաստանի տարբեր քաղաքներից։ Այնուհետև բոլոր ներկաները հնարավորություն ստացան Թատերական հրապարակում տեղադրված Erasmus Plus ծրագրի տեղեկատվական տաղավարից տեղեկանալ Erasmus Plus երիտասարդություն ծրագրի կողմից երիտասարդներին ընձեռվող հնարավորությունների մասին, որը ներկայացվեց Գյումրիում հյուրընկալված Եվրոպական կամավորական ծառայություն, միջազգային երիտասարդական հավաքի մասնակիցների և Հայաստանում Erasmus Plus Youth տեղեկատվական կենտրոնի աշխատակիցների կողմից։ Հատերական հրապարակում ակտիվ, ուներ երիտասարդական մթնոլորտն ու տոնական տրամադրությունը շարունակվեց Գյումրիում առաջին անգամ անցկացվող Color Fest Գյումրի գույների փառատոնի ուղեկցությամբ, գունավորելով քաղաքը երիտասարդներին ու Գյումրի ժամանակացիներին։
Երիտասարդների միջազգային օրվան նվիրված միջոցառումների շարքը եզրափակվեց բացօթյա համերգով։ Երևանից ժամանած փոփ ջազային երգչուհի RP և DJ-ներ Sen GG ու Mina Sofi մասնակցությամբ, ովքեր իրենց կատարումներով օրը դարձին առավել հիշարժան և գունեղ։ Գյումրիում երիտասարդների միջազգային օրվան նվիրված միջոցառման իրականացման աջակցեցին Գյումրու քաղաքապետարանը, Հայաստանում Erasmus Plus Youth տեղեկատվական կենտրոնը, ցայք մարզային հեռուստաընկերությունը, Ռադիո Հայ Գյումրի ռադիոկայանը, Շիրակի հանրային հեռուստարադիոընկերությունը, Չերքեզի Ձոր ռեստորանը, Design Boutique ընկերությունը, Solo Beauty գեղեցկության սրահը եւ Գյումրու Վարդան Աչեմյանի անվան դրամատիկական թատրոնը։ We are the world to make a better day, so life's unforgiving. There's a chance we'll make it, we're saving our lives. It's who will make a better day, just you and me.